Գեղեցկության մասին հոգալիս պետք է սկսել հոգուց և սրտից։ Այս համոզմանն է աշխարհահռչակ դիզայներ Կոկո Շանելը։ Յուրաքանչյուր կին ունի իր յուրահատուկ գեղեցկությունը, ուստի այն տեսնել, առավել ևս ընդգծել դա պահանջում է մեծ վարպետություն։ Վանաձորի սրտում գործող Նունե Վարդանյան կոսմետոլոգիական սրահը տարիներ շարունակ իր հաճախորդների նեմատությամբ որակյալ և որ ամենակարևորն է ուժական ծառայություններ։ Իմ աշխատանքային փորձի մեջ յուրաքանչյուր օրը գունային ներդաշնակությունները, բորակական նոր փոփոխությունները արդեն կիրառված են, կիրառելի են բոլորովին մոդեռն, ավելի նոր գործիքավորումների և նյութերի տեսակով կարողանում ենք ոչ միայն, կոնկրետ էսպես ասեմ, մեյքափի միջոցով գեղեցկացնել մարդուն, այլև երբեմն նոր հեղուկների միջոցով, որոնք ֆիլերներ են կոչվում, արդեն առկա են մեր մոտ, ավելի նոր ֆիրմաների հզոր ազդեցություններով կարողանում ենք նույնիսկ ձևափոխել կնոջ և տղամարդու դեմքը։ Կինը ուրիշ աշխարհ է, որին անհրաժեշտ է անընդհատ փոփոխություններ, նորաձևություն և այլն։ Այդ իսկ պատճառով սրահը համալրված է ժամանակակից սարքավորումներով, որը հնարավորություն է տալիս իրականացնել տարբեր սպեկտորների ծառայություններ։ Ըստ տնօրենի, տարիների ընթացքում հաճախորդների պահանջներն ավելացել են, ուստի խնդիր կար նորը սովորելու և տրամադրելու ցանկացողներին։ Եթե սկզբում սրահը իր հաճախորդների ներկայանում էր դիմահարդարմամբ և դեպքի մաշկի բուժմամբ, ապա այսօր գործում է ասեղային և ոսկային էպիլացիա, ականջի դակում, գործունքների հեռացում, մսակնդիկների կոագուլյացիա, հոնքերի մշակում, դեմքի համար պարաֆինային տակ դիմակներ, մերսում, կնճիռների բացում, դեմքի մաշկի վերքերի բուժում, բոդի արտ նկարչություն մարմնի կամ դեմքի վրա, տատու, պիրսինգ և այլ ծառայություններ։ Ուզեցել եմ ինձ վրա աշխատեմ անընդհատ, մի րոպե կանգ չառնեմ, որովհետև անընդհատ առաջ խաղացումներ պետք են, միտեղ հնարավոր չի կանգ առնել։ Նունե Վարդանյան կոսմետոլոգիական սրահի ձեռքբերումներից է նաև վերջերս համալրված նոր ճառագայթային սարքը, որը աշխատում է երեք ուղությամբ՝ վերացնում է չստացված դաժվածքները, կատարում է ֆոտոէպիլացիա և հեռացնում է դեմքի վրայի լաքաները։ Այս լազերային նոր սարքավորումն է, նա բաղկացած է երեք գլխիկներից, մեկ աշխատում է լազերի ճառագայթի միջոցով, որը հեռացնում է անցանկալի ընդգծած տատուները, պիգմենտները, ունի մազահեռացման գլխիկը և ունի ֆոտո երիտասարդացում, որ կատարվում է մի քանի նյութի տեսակով։ Ինչ վերաբերում է գնային քաղաքականությանը, Նունե Վարդանյանը նշեց, որ արվել է հնարավոր ամեն բան, որպեսզի մատուցվող ծառայությունների գները հասանելի լինեն բոլորին։ Այստեղ իրականացվում է նաև դասընթացներ, սրահ գտնվում է 3-րդ դպրոցի հարևանությամբ։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։